Վերջին 4 տարում Հայաստանն անընդհատ նախապատերազմական վիճակում է։ Այսօր էլ այնպիսի իրավիճակ է, ինչպես 2020-ի պատերազմից առաջ էր, արձանագրում են քաղաքագետները, դիվանագետները, փորձագետները։ Զարգացումները իրենց ինտենսիվությամբ և սխալները իրենց հրեշավորությամբ շատ հիշեցնում են, շատ նմանացնում են։ Պաշտոնական Երևանի կոպիտ սխալներն են անընդհատ հասցնում պատերազմի շեմին, պնդում է քաղաքագետ Վահե Հովանիսյանը։ Այդ սխալներից ամենամեծը Փաշինյանի սահմանած ռեկորդն է՝ դաշնակիցներին կարճ ժամանակում վանելու, նոր թշնամիներ ձեռք բերելու։ Սխալներ, որոնցից արագորեն օգտվում է Ադրբեջանը։ Մինչ Հայաստանը փչացնում է Ռուսաստանի ու Իրանի հետ հարաբերությունները, Ադրբեջանը կարճ ժամանակում նոր որակի շփումներ է սկսում այդ երկրների հետ։ Նույն Ադրբեջանը այս ընթացքում էապես օրացրել է իր հարաբերությունները Ռուսաստանի հետ, էապես օրացրել է իր հարաբերությունը արևմուտքի հետ, այն արևմուտքի հետ, որ մենք իբր թե տանում ենք արևմտյան օրակարգ։ Ադրբեջանը այս ընթացքում խորացնում է իր հարաբերությունը Չինաստանի հետ։ Ադրբեջանը ավելի պատասխանատվությամբ ասում, այս ընթացքի դեպքում առաջիկայում ձեռք է բերելու հարաբերությունների նոր որակ Իրանի հետ։ Այն ինչ որ մենք պիտի անեինք, ինչ որ մենք կարող էինք անել և պարտավոր էինք անել, բայց չենք անում։ Որովհետև Ալիևը մեկին մեջքով, մյուսին դեմքով չի կանգնում, նա բոլորի հետ է հարաբերվում։ Երբեմն տպավորություն է, որ Հայաստանը չի վարում արտաքին քաղաքականություն, Հայաստանը չունի արտաքին քաղաքականություն, դա պետության արտաքին քաղաքականություն չէ, դա մեկ հոգու արտաքին քաղաքականություն է, որը սպասարկում է բացառապես մեկ հոգու շահերը և ոչ պետության։ Այս զգայուն փուլում աշխարհակաղակական վեկտորը դեպի արևմուտք փոխելով, Փաշինյանը հայ-ադրբեջանական կոնֆլիկտը դարձնում է տարածաշրջանային հակամարտություն, ներգրավելով լուրջ խաղացողների։ Ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, ևս այսպիսի մի որոշ ընթացք և հայ-ադրբեջանական կոնֆլիկտը ուղղակի վերածվելու հայ-թուրքական նոր կոնֆլիկտի։ Երևի Երևանի կարևորագույն սենյակներում նստած մարդիկ դա չեն հասկանում։ Վեկտորը ոչ թե հյուսիս, ոչ թե արևմուտք, այլ դեպի մեր պատմություն պետք է ուղղել, պնդում է Բագրատ Սրբազանը, տրթատ մեծի օրինակով է բացատրում։ Ինչու է տրթատ մեծը, որովհետև պարտադրված է ընդդրություն կատարելու արևմուտքի և արևելքի միջև, նա քաղաքակրթական որոշում կայացրեց ընդդրություն կատարել դեպի իր սեփական ժողովուրդը։ Մենք այդ ընդդրությունը չենք կատարել, մենք կարող ենք համոզվել, ինչ իրականություն, որ մենք ստեղծենք, դրան էլ աշխարհը պատասխանատու է։ Սրբազանի պնդմամբ, եթե չստեղծենք մեր օրակարգը, մեզ վրա չեն նայի ոչ արևմուտքում, ոչ էլ հյուսիսում։ Լիլիթ Գասպարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։